Շարունակում ենք մենք եւ հաջորդ իր մասնակցին կներկայացնի Գարիկ Պապոյան, խնդրեմ։ Սիրով ուզում ձեզ ներկայացնել հաջորդ խմբի հետի մեր աշխատանքը։ Էմանուել եւ Մարիամ Անպիտակից ջուր է գալիս։
Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ այս գեղեցիկ, այս մտածված, Գարիկ, որ ուզում ես ստացվում, գիտես, միայն ուզիր, շնորհավորում եմ ձեզ, որովհետև այն ինչ, որ դուք անում եք, ես սիրում եմ. Իսկ թվում է հաջորդ փուլում արդեն Մարիամն ա ռեփ կարդալու, իսկ Էմանուելը երգելու է, որովհետև օյերը, որոնք որ ինքը ռասպևկա էր անում, արդեն զգացվում էր, որ ձայնդ կամաց-կամաց բացվում է, և վստահ եմ, որ ինչ-որ փուլերից մեկում նաև կլսենք քո, արդեն լսեցի ես այստեղ, բավականին հեռու էր պահում, բայց լավ դուրս էր գալիս, շնորհավորում եմ, յուրովի եք, գտել եք իրար, տեսակ եք ստեղծել, չգիտեմ, հետաքրքիր խումբ եք շատ, ինձ համար, որ հաստատ, այսպես ասեմ, այսօր ինչ-որ անկեղծության օր է, և այլն, դուք էլ ինձ համար եք ֆավորիտների մեջ. Շատ շնորհակալից եմ. Զգացվում է, որ անչափ մեծ ու բարդ աշխատանք եք տարել, մեկ շաբաթում անել գործիքավորում, մտածել, կիսել ճիշտ, գրել նոր տեքստ, հին երգը նորովի կատարել, այդ ամեն ինչը, այս հագուստը, գորգերը հայկական, այդ ամեն ինչը, իրոք բրավո, թե ձեզ, թե խմբի ղեկավարին, Գարիկին, այսօրվա ելույթը իսկապես շատ դրամադրող էր ու շատ հայկական, բրավո. Դուք երեքդ առողջ գժեր եք, առողջ, լուրջ եմ ասում, որտեղ ինչ, որ ես լսեցի իմ համար, դա շոկ է, որտեղ ես չեմ պատկերացնում, Գարիկը, ես ինչ ես դու արել, ես առանժերովքեր, իրոպը, առաջինը դու ես, Մարիամ ջան, դուք ենքան գեղեցիկ եք ու ամեն ինչ ենքան գեղեցիկ եք կատարում, իսկ դու Էմանուել, այսօր հատուկ ավելի դանդաղ էր կարդում, որպիսի Էրիկը հասցնի հասկանա ինչ ես ասում, ապրես։ Այսպես շնորհակալությունների շարանա ստացվում, բայց իրականում արդարացված են բոլորը, ես ձեզ եմ շնորհակալ ձեր խոսքերի համար, իմաստը մեր ամեն ինչի անելու, դա գնահատական է, թե ձեր, թե հանդիսատեսի կողմից, ես հույսով եմ, որ ձեր խոսքերը դա ինչ-որ մարդկանց մեծ զանգվածի խոսքերի փոխանցումն է, ձեզ էլ եմ շատ շնորհակալ, իրոք ես համարի համար առասարակ ես հայկական նաև Աուրայի համար մարդիկ կանում, պետք է շնորհակալ լինեմ, են մարդկանց, ովքեր մեզ առասարակ մեր մշակույթին մոտ են պահում, դա Մեգերյան Կարպետն է, իմ շատ սիրված մարդիկ, ովքեր ես հրաշալի գորգերը մեզ տվեցին, Մարաշլյան ֆոտո ատելյեն, ով տեսել եք իրենց գեղեցիկ ֆոտոսեսիաներով, իշքան իսկական ավանդական հայկական վիճակներ են ստանում ֆոտոներում, Սվեգ պարային համույթին եմ ուզում, պարային խմբին Սվեգ, ուզում եմ շնորհակալություն հայտնել, և իհարկե իմ հագուստով ես մոտավորապես փորձեց ինտեգրվել ես ամեն ինչի մեջ, և ինձ օգնեց իմ շատ սիրելի դիզայներ Ձիանա Շատպերյանը, իրեն եմ ուզում նաև ծափը արեմ, և շնորհակալություն հայտնեմ, և կարծիքս ասեմ, Մարիամի դեմքից զգում եմ, որ նա գոհ է, Էմանուելի դեմքից զգում եմ, որ նա դժգոհ է, ասեմ ինչի, որովհետև իրականում շատ լավ էր ամեն ինչ, Մարիամն է շատ գեղեցիկ կատարեց, Էմանուելն էլ, բայց ինքը ներվայնացած է, որ ինքը այնտեղ մի պահ մոռացավ բառեր, բայց ես ասեմ, ես ոչ թե օրինակ նեղվում եմ, որ դու բառ ես մոռանում, ես ավելի շատ զարմանում եմ, ոնց ես մնացածը հիշում, այնպես որ շնորհակալ եմ, որ մնացածը հիշեցիր, գրեցիր, կատարեցիր, ապրես։ Շատ շնորհակալ եմ։ Էմանուել և Մարիամ, բարձր սափարենք հրաշալի կատարման համար։ Ինչ բարդություններ եղան այս երգի հետ կապված, մի քիչ պատմեք, իմանանք ոնց ստեղծվեց այս երգը։ Բարդություններ սկզբնականում հենց արանժերովկայի հետ կապված էր, չենք հարմարվում ընդհանուր մտքին, ու այդ հարցում մեզ օգնեց Գարիկը, երգեցի ծափարենք, իհարկե անպայման ծափարենք, մեծամասամբ գործի 50%-ը արել է Գարիկը, մյուս 50%-ը արել է ընկերս Արտուրը, ռեփի հատվածը, բայց ընդհանուր առմամբ, թե ոնց հարմարվեինք վիճակին, մենք չենք կարում հենց բիտով էլի, շատ-շատ այդ հարցում է զոգնել Գարիկը,
Եվ ասպետ կանքան ծավարում ենք Եմանուել և Մարիամ։ Շնորակալություն, ճանապարհենք։